Էրեբունիի Արինբերդ փողոցն է։ Այստեղ երթևեկության կանոններ պահպանելը գրեթե անհնար է, աջ ու ձախ փոսեր են։ Շատ վատ վիճակ է։ Երևում այլ շատ վատ է։ Անձրևոտ օրերին խորը փոսերը ջրով են լցվում ու նմանվում լողավազանների, վարորդների համար դառնալով ավելի վտանգավոր։ Պատմում են, այստեղ օրը մի քանի մեքենա է ջարդուխուրդ լինում։ Այսքան տեղը հեռավորության վրա, այսքան ոտքով չես կարողանում քայլել ուղղակի։ Վնասներ կրել եք արդեն այս փոսերի պատճառով։ Հապա չի երևում, որ կրել է։ Փոսալցման աշխատանքներ սկսելու մասին Երևանի քաղաքապետարանի հայտարարությունից ավելի քան 3 ամիս անց դեռ փոսառատ է այս փողոցը։ Հիմնարկում էլ կան։ Ամեն մեկը, եթե այդ ճանապարհի վրա 20,000 դրամ փող դնի, այսպես ճանապարհ կլինի։ Երևանի քաղաքապետարանից հայտնում են, որ դեռ մայիսի առաջին տասնօրյակում են սկսել Արինբերդ փողոցի հիմնանորոգումը։ Մամուլի քարտուղարի խոսքով ծավալուն աշխատանք է արվելու։ Քաղաքապետարանը միայն փողոցի փոսերի լցման ու ասֆալտապատման համար 611 միլիոն դրամ է հատկացրել։ Աննա Գյուլնազարյան, Հենրիկ Համազասպյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։